Փետրվարի 28-ից 29-ը Բեռլինում տեղի կունենա Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների պատվիրակությունների հանդիպումը։ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Գերմանիայի Բունդեսթագի իրավական հարցերի հանձնաժողովի նախագահի գլխավորած պատվիրակությանը։ Ընդգծվել է Գերմանիայի հետ գործակցությունը հետևողական կերպով զարգացնելու եւ ընդլայնելու կարեւորությունը։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Բաբկեն Թունյանը անհավանական չի համարում Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու այցը Հայաստան։ Պատգամավորը, սակայն, լրագրողների հետ զրույցում զերծ է մնացել գնահատականներ հնչեցնելուց։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ֆրանս 24-ին օրերս տված հարցազրույցում հայտարարել էր, թե Հայաստանն ըստ էության սառեցրել է իր անդամակցությունը ՀԱՊԿ-ին։ Վարչապետի այս հայտարարությունն ինչ հետևանքներ կարող է ունենալ Հայաստանի համար, ինչ մարտահրավերների ու ռիսկերի առջև է այժմ կանգնած Հայաստանը։ Վահե Ղազարյանն անդրադարձել է ադրբեջանցի հանցագործ Քամիլ Զեյնալիին Մոսկվայում ձերբակալման ու ազատ արձակմանը, ինչ տեղի ունեցավ եւ ինչու։ Երևանում արդիականացվում է արտաքին լուսավորության ցանցը։ Սրան զուգահեռ կտեղադրվի հեռակառավարման նոր համակարգ։ Պատասխանատուները վստահեցրել են, որ այսպիսով ավելի հեշտ կլինի լուծել վերահսկողության եւ անվտանգության խնդիրները։ Երկրորդ գիծ կանգնելու համար 0.5 տասնութականի փոխարեն նախատեսել 0.25 հարյուրթական տուգանային միավորի կիրառում։ Ճանապարհային երթևեկության կանոնների խախտման հետևանքով նշանակված տուգանքների հարցով ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովում արտահերտ նիստեր գումարվել։ Երևանը կարդում է. Երևանի քաղաքապետարանի նախաձեռնությամբ մայրաքաղաքում գրքի տոնն այս տարի նշվեց փետրվարի 25-ին Շարլ Ազնավորի անվան հրապարակում։ Հայ մարզիկները մեդալներ են նվաճել աշխարհի գավաթի խաղարկության երկրորդ փուլում։ Բասկետբոլի Հայաստանի ազգային հավաքականն էլ հաղթել է Ալբանիայի թիմին։ Օրվա մարզական լուրերը։ Այս եւ այլ կարևոր իրադարձությունները դիտեք այսօր մեր հիմնական թողարկմանը 19:30-ին։